Ես չգիտեմ ինչ էինք որոշել, որ մենք պետք է վազենք, բայց արի ուտես, որ ես գերազանցում եմ ինքսին։ What? Անում էլ ավելի վատ բան։ What the fuck? Բայց ինչից սկսեց այդ թեմա։ Ես չգիտեմ, դե այդ բանից, տետատետի։ Հա, որ եկար պապաչկա, ես իր թուշս։ Իմ մեջ կան էմոցիաների նկատմամբ ու կա քիմիա։ Քիմիա։ Ինչքան հիշում եմ, ես դպրոցում քիմիայից այդքան էլ լավ չէի։ Ինձ թվաց, թե հեռախոսդ ինձանից պահեցիր։ Այդ հետ այն զույգը, որ ամուսնանում է։ Մարդիկ կարան չամուսնանան, բայց իրար հետ լինեն։ Հիմա ինչ ես ուզում ասես։ Քիչենք ամուսնանում, հա։ Ռասոս կան իմ սիրած ֆիլմերից, հա։ Ահա ես այն բալկոնն է, որտեղ որ նկարահանվել է։ Իրանք դուրս են գալիս ու ստեղով քայլում են։ Անի Ես պատրաստ չեմ ամուսնության։ Ես քո իմացածներից չեմ, որ իմը ժամանակ անցկացնես։ Մի հատ հետ արի։ Օքեյ, կարանք հիմա առանց կամերաների շարունակենք։